Առաջին հարցը, որ այսօր թերևս բոլորն են տալիս ձեզ, որտեղից այդ փաստաթղթերը, ինչ ճանապարհով է BBC-ն դրանք ձեռք բերել եւ որքանով է հավաստի ձեր աղբյուրը։ Ես չեմ կարող բացահայտել աղբյուրը, սակայն կարող եմ ասել, որ այդ փաստաթղթերը ստացել եմ Հայաստանյան իմ աղբյուրից, եւ բավականին շատ ժամանակ է պահանջվել այդ փաստաթղթերի հավաստիությունը հաստատելու համար։ Մենք այս տեղեկությունը չենք հրապարակի, եթե կասկածներ ունենայինք այդ փաստաթղթի վստահելիության ու ծագման վերաբերյալ, սակայն կրկին ուզում եմ ասել, ես չեմ կարող բացահայտել աղբյուրը, այն փոխանցվել է անանուն մնալու սկզբունքով։ Մի փոքր ավելի մանրամասն այդ ամենանիվ ձեր տրամադրության տակ եղած փաստաթղթերի մասին, եթե կարող եք իհարկե, քանի էջը, արդյոք այդտեղ միայն հատուկ քնչական ծառայությունից ստացված հարցաքննության պատճեններն են, թե այլ փաստաթղթեր էլ կան ձեր տրամադրության տակ։ Знаете, на данном этапе не могу говорить подробнее. Այս փուլում չեմ կարող ավելի մանրամասն այս մասին խոսել, քանի որ մենք հրապարակել ենք այն տեղեկատվությունը, որը կարող ենք այս փուլում հրապարակել եւ որի մեջ վստահ ենք։ Չէի ուզի խոսել այն մասին, ինչում համոզված չենք։ Իմ տեսածը հատուկ քնչական ծառայության փաստաթղթերն են։ Դա մարտի 1-ի առնչությամբ նոր գործում է, նոր հետաքննությունը եւ երկու հարցաքննությունների արձանագրությունները, որոնցից մեկը երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ հարցաքննությունն է։ Այս փուլում մենք ավելին չենք կարող բացահայտել։ Հայաստանյան մամուլում ձեր հրապարակումից հետո եւ նաեւ սոցիալական ցանցերում հաճախ հիմա կարծիքներ են հնչում, որ այս հոդվածը միտումնավոր հրապարակվեց հենց այսօր, երբ նշվում էր 3 Ղարաբաղում համահայկական խաղերի բացման արարողությունը, երբ ելույթ է ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Դուք ինչպես կարծագանք եք այս մեկնաբանություններին եւ իսկապես ինչով կբացատրեք, ինչու հենց հիմա այս օրերին։ Ну, мне кажется, это очень смешным, это конспирология. Դավադրության այդ տեսություններն ինձ ծիծաղելի են թվում։ Բնականաբար BBC-ի ռուսական ծառայությունը հայաստանյան ներքին իրադարձություններով չի առաջնորդվում։ Մենք ունենք համբարձրական պլանավորում։ Նյութերի վրա աշխատում ենք շաբաթներով, ամիսներով, եւ այս նյութն էլ հրապարակեցինք, երբ համոզվեցինք, որ այնինչ ունենք, ենթակա է հրապարակման։ Կրկնում եմ, որևէ օրակարգի հետ այն չէր կարող կապ ունենալ։ Եվ ավելին, ինձ համար տարօրինակ է լսել, թե հենց այս օրը կարող է հատուկ կարևորություն ունենալ, քանի որ Հայաստանի Լեռնային Ղարաբաղի ու Ադրբեջանի հետ հարաբերությունների ներքին քաղաքականության ոլորտներում ամեն օրն է պայթյունալի։ Մեկ սահմանադրական դատարանում է ինչ-որ սկանդալ, մեկ սահմանին է իրավիճակը սրվում, մարդիկ են զոհվում, բանակցություններ են ընթանում։ Վերջին 1.5 տարում հայաստանյան քաղաքականության մեջ ամեն օր ինչ-որ նոր իրադարձություններ ու զարգացումներ են տեղի ունենում, որոնց հետ ցանկության դեպքում կարելի է ինչ ասես կապել։ Եվ վերջին հարցը, կարող ենք առաջիկայում նոր հրապարակումներ սպասել BBC-ից։ Կարծում եմ, այո, մենք կշարունակենք հետևել այդ օրինակ պատմություններին, որոնք ոչ միայն հայաստանյան մեր քաղաքական օրակարգ ունեն, այլ առավել ընդարձակ, տարածաշրջանային։ Այստեղ ներգրավված են մի քանի խաղացողներ եւ բավականին կարեւոր գործ է, որով այս կամ այն կարգավիճակով անցնում են մի քանի նախագահներ, ինչը բավական աննախադեպ երևույթ է հետ խորհրդային տարածքում։